Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Առաջին եկել արդյոք Գեղարքունիքում ադրբեջանցիները, թե ոչ, քանի 100 մետր են առաջացել, ինչ դիրքեր են կառուցել։ Վերջին օրերին տեղեկատվական հարթակներում ամենակննարկվող հարցերից են։ Արբանյակային նոր լուսանկարների վերլուծությունները ցույց են տալիս, որ Գեղարքունիքի համայնքներին սահմանակից ադրբեջանական դիրքերն ընդլայնվել եւ համալրվել են նոր բջիջներով, կրակակետերով եւ դիտակետերով։ Չնայած հանրային եւ լրատվական շրջանակները ընդգրկուն հետազոտական եւ վերլուծական աշխատանք են արել խնդրի վերաբերյալ։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի զինված ուժերի առաջխաղացումը Հայաստանի տարածքում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբը առաջնորդվում է 1975 թվականի ԽՍՀՄ 100,000 մասշտաբի տեղագրական քարտեզներով, որոնք ունեն իրավական ուժ, այն քարտեզն է, որը հաստատվել է պետական գեոդեզիական վերահսկողության Անդրկովկասի տարածքային տեսչության պետի կողմից։ Փորձագետները հարց են տալիս, եթե ֆիքսված չէ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև դեմարկացիայի եւ դելիմիտացիայի համար կոնկրետ թվականի կոնկրետ քարտեզ, ապա ինչու է Պաշտպանության նախարարությունը վկայաբերում հենց 1975 թվականինը։ Դեղին գծանշումով ցուցադրված է Հայաստանի Հանրապետության պետական սահմանագիծը, կանաչ գծանշումով ներկայացված է Google Earth ծրագրային ապահովման ներկայացած սահմանագիծը, որը ունի իրավական հիմք եւ ունի շեղումներ, եւ կապույտ գծանշումով ներկայացված է այն դիրքը, որի մասին այս քննարկումները սկիզբ են առել եւ շարունակվում են արդեն օրեր շարունակ։ Ստացվում է, որ ադրբեջանցիները կարող են իսկապես դիրքային առաջխաղացում ունենալ, բայց քանի որ 1975 թվականի քարտեզով նրանք տեղաշարժվում են իրենց իսկ տարածքում, այդ դեպքում անհանգստանալու կարիք չկա։ Պարզաբանման իմաստը մոտավոր սա է, նկատում են փորձագետները, այսինքն սա կարելի է համարել սահմանագծման եւ սահմանազատման process-ի շարունակականությունը։ Պարզապես նախկինում դա արվել է համայնքների բնակելի տների մոտ հատվածներում եւ հնարավոր չի եղել զսպել անվտանգային խնդիրների բարձրաձայնումը։ Մեր մոտ ստեղծում է տպավորություն եւ ենթադրություն, որ կա ինչ պայմանավորվածություն, որի շրջանակներում այդ առաջխաղացումը տեղի է ունենում։ Ենթադրենք կառավարությունն ու բանակը հարևանների հետ սահմանազատման ոչ պաշտոնական գործընթացներում առաջնորդվում են 1975 թվականի քարտեզներով, ինչու այդ դեպքում մեզ ձեռնտու հատվածներում չենք ֆիքսում շփման գծի փոփոխություն։ Անգամ 1970-ական թվականի քարտեզների հիման վրա Ադրբեջանը ունի Հայաստանից զավթված ավելին քան 240 կիլոմետր տարածք, որոշ հաշվարկներով դրանք հասնում մինչև 240 կիլոմետրի, եւ առավել նպատակահարմար կլիներ այդտեղից սահմանազատումները սկսել կամ շարունակել։ Այսինքն մարդիկ կարող են ենթադրել, որ խոսքը բացառապես ադրբեջանական կողմին ձեռնտու միակողմանի process-ների մասին է, քանի որ չկա համոզվածություն, որ ասենք սահմանի նույն հատվածներում 75-ի քարտեզի մեր օգտին աշխատելու դեպքում Ադրբեջանը կթույլատրի հայկական բանակին զբաղեցնել իրեն հասանելիք բնագծերը, ըստ այդմ ունենալ դիրքային առաջխաղացում։ Արտակարգ հարագացված կարգով կարող է իրականացվի այսպես կոչված այդ Trip Միջանցքի հարող հատվածների սահմանազատում, բայց դա ի սկզբանե, երբ որ սկսում էր Կիրանցում սահմանազատման աշխատանքները, ֆիքսված չէր, այսինքն մենք չգիտենք Կիրանցի հատվածից հաջորդող հատվածները որոնք են լինելու։ Գուցե այս պահին 100 մետր առաջ բերված ադրբեջանական դիրքը ոչ մի խնդիր չառաջացնի մեզ համար, սակայն պատերազմի դեպքում դրանք անելու են իրենց գործը, պնդում են մասնագետները։ Ռազմական գործում 1 մետր այս կողմ այն կողմը կարող է ճակատամարտերի ելքը կանխորոշել։ Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հողում չպետք է լինի։ Վարչապետ Փաշինյանը դեռ ավելի վաղ էր նման դիրքորոշում հայտնել։ Հիմա կրկին վերահաստատում է իր մոտեցումը, որպես հիմնավորում առաջ քաշելով այն կարծիքը, թե անկախության հռչակագիրը կառուցված է կոնֆլիկտի տրամաբանության վրա։ Չենք կարող մենք կոնֆլիկտի տրամաբանության վրա գնալ եւ ուզենալ անկախ պետություն կառուցել։ Ըստ Փաշինյանի իրենից կոնֆլիկտ է ենթադրում նաև Արցախի հանրապետությանը հղում անելը, փախստականների վերադարձի իրավունքի մասին խոսելը, քանի որ Ադրբեջանն էլ է նույն հարցերը առաջ քաշում, թեման զարգանում է ու տանում բախման։ Ղարաբաղյան շարժում չկա, ամփոփում է կառավարության ղեկավարը։ Շատ լավ հասկացա։ Եկեք բոլորը սկսենք ենթադրենք հղում ենք անում Արցախի հանրապետություն։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Դա նշանակում է կոնֆլիկտ։ Այսինքն հղում ենք անում բոլոր Արցախի հանրապետություն եւ այլն, դա նշանակում է նախ կոնֆլիկտ
Հետո եթե այդ տեսությունը մենք ворթեգրում ենք, այդ տեսության ворթեգրման ճանապարհին պետքա գնանք կոնֆլիկտի, բա ո՞նց ենք լուծում։ Դա նշանակում է ամեն այդպիսի նախադասությունը նշանակում է պատերազմի կոչ, այսօր վաղը մյուս օրը ես չգիտեմ։ Վերջին շրջանում ավելացել են թմրամիջոցների ապօրինի շրջանառության բացահայտման դեպքերը։ Ընդհանուր առմամբ արձանագրվել է բացահայտումների 158% աճ։ Թմրամիջոցների դեմ պայքարի շրջանակում կարևոր է կենտրոնանալ ներկրողների եւ արտադրության վրա, բայց քանի դեռ գլխավոր օղակի հարցը չի լուծվել, ուշադրության կենտրոնում են ամենախոցելի խումբը համարվող դեռահասները։ Դրա դեմ պայքարի ձևերից մեկը 300 դպրոց նախագիծն է, որտեղ կան խաղահրապարակներ, ֆիզկուլտուրայով, սպորտով ավելի շատ զբաղվելու հնարավորություններ, ֆուտբոլի դաշտերի կառուցում եւ այլն եւ այդպես շարունակ, որպեսզի երիտասարդությունը ավելի շատ ստեղծարար զբաղմունքների վրա կենտրոնանալու հնարավորություն ունենա։ Արդեն երկրորդ շաբաթն է, ինչ Իրանն ու Միացյալ Նահանգները շարունակում են փոխադարձ հարվածները, ապակայունացնելով տնտեսական ու քաղաքական իրավիճակը տարածաշրջանում։ Բնականաբար, Իրանից Հայաստան եւ հակառակողությամբ բեռնափոխադրման խնդիրներ են առաջացել, բայց ըստ Փաշինյանի այդ առումով իրավիճակը արտակարգ չէ։ Տվյալները, թե Իրանում 180 բեռնատար կա կուտակված, չի համապատասխանում իրականությանը։ Բեռնատարների թիվը 11 է։ Արդեն մի քանի տարի է կրթական համակարգը անցում է կատարել ներառական կրթության։ Սա նշանակում է, որ տարբեր կարիքներ ունեցող երեխաները պետք է սովորեն նույն դպրոցներում եւ նույն դասարաններում։ Մասնագետներն ու ծնողները սակայն նշում են, գաղափարն անշուշտ կարևոր է, բայց իրականացման ճանապարհին դեռ բազմաթիվ խնդիրներ կան։ Շատ դպրոցներում դեռ ամբողջությամբ ապահովված չեն ներառական կրթության արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ պայմանները։ Խնդիրները վերաբերում են թե ֆիզիկական միջավայրին, թե մասնագետների առկայությանը։ Ծնողների խոսքով խնդիր կա նաև դպրոցների ֆիզիկական հասանելիության հարցում։ Որոշ դպրոցներում դեռ չկան համապատասխան թեքահարթակներ կամ հարմարեցված պայմաններ հատուկ կարիքներ ունեցող երեխաների համար։ Ես կարծում եմ, եթե ուզում ենք, որ ներառական կրթությունը իրոք աշխատի, նախ պետք է դպրոցներին ապահովել համապատասխան պայմաններով, թե մասնագետներով, թե միջավայրով, թե ուսուցիչների վերապատրաստմամբ։ Հակառակ դեպքում ամբողջ բեռը մնում է ուսուցչի ու երեխաների վրա։ Կրթության փորձագետն ասում է, դեմ չէ ներառական կրթությանը, բայց իրականում դպրոցներում պայմանները դեռ պատրաստ չեն դրանց անցմանը։ Դասարանները շատ մեծ են, երբեմն նրանցում 30-ից ավելի երեխա է սովորում։ Ուսուցիչը պարզապես ի վիճակի չէ բոլորին ուշադրության կենտրոնում պահել։ Բացի այդ, միշտ չէ, որ դպրոցում կա լոգոպեդ կամ հոգեբան։ Երբեմն մեկ մասնագետը հարկադրված է աշխատել շատ երեխաների հետ։ Բնականաբար նրանց բոլորին բավարար ժամանակ տրամադրել չի կարող։ Փորձագետների դիտարկմամբ ուսուցիչների պատրաստվածությունը ևս կարևոր խնդիրներից մեկն է։ Բոլոր ուսուցիչները չէ, որ անցել են անհրաժեշտ վերապատրաստումներ տարբեր կարիքներ ունեցող երեխաների հետ աշխատելու համար։ Որևէ սանդղակ այդ երեխաների համար առանձնացված չի, իսկ նրանք իրավունք չունեն նույն դասանում թողելու եւ կուրսը կրկնելու։ Սա եւս լրացուցիչ դժգոհությունների եւ անորոշությունների պատճառ է դառնում ուսուցիչների մոտ։ Մասնագետները նշում են, ներառական կրթությունը կարևոր քայլ է հավասար հնարավորություններ ստեղծելու ճանապարհին, սակայն համակարգը դեռ զարգացման փուլում է, ու դրա արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ է ինչպես պետական աջակցություն, այնպես էլ հասարակության պատրաստակամություն։ Գյուղերից շատերում մինչև այսօր էլ բժիշկների ու մասնագետների պակաս է զգացվում։ Այդ փաստն է հարկադրում մարդկանց գնալ Երևան բուժվելու։ Գյուղերի եւ ավանատիպ փոքր քաղաքների մի մասում էլ միայն ընտանեկան բժիշկներ ու բուժքույրներ կան, բայց ասենք նեղ մասնագետներ, օրինակ սրտաբաններ, նյարդաբաններ կամ ուռուցքաբաններ չկան։ Մեզ դիմաց սոցիալական խնդիրներ ունեցող անանուն մնալ ցանկացող կինը պատմում է, որ երիկամային անբավարարություն ունեցող որդու համար մարզային բկները համապատասխան սարքավորումներ չունեն, ուստի ամսվա մեջ մի քանի անգամ նրան հարկադրված Երևան են տանում։ Նականապես տեղ չկա։ Երևանում մեզ համար ավելի լավ է։ Մի քիչ մենյուս տրանսպորտի հարցն է դժվար։ Տաքսով տանենք, տաքսով կբերենք։ Ամեն տաքսի տանել բերել 15000 դրամ կուտանք, ճիշտ կուտանք։
Բժիշկների պակասի հարցը մարզերում այդպես էլ չի լուծվում։ Փաստն այն է, որ ապահովագրության արկայության դեպքում անգամ մարզերում կարող է բժիշկ չլինել։ Հետևաբար մասնագետ չլինելու պատճառով մարդիկ ստիպված են լինում դարձյալ գնալ Երևան։ Մեծ հիվանդանոցները ու մասնագիտացված կենտրոնները հիմնականում գտնվում են մայրաքաղաքներում, ուստի ապահովագրության արկայության դեպքում մարդիկ կգնան հենց նշյալ հաստատություններ։ Դա իր հերթին կարող է ավելի մեծ ծանրաբեռնվածություն ստեղծել մայրաքաղաքի հիվանդանոցների համար, ասում են ոլորտի փորձագետները։ Ուստի եթե ապահովագրություն ունեցող մարդիկ ընտրեն մեծ քաղաքներում բուժումը, մարզային հիվանդանոցները կարող են ունենալ քիչ հիվանդներ։ Հետևաբար քիչ ֆինանսավորում, ինչը կարող է ավելի վատ թարացնել բուժօգնության վիճակը։ Առողջապահության կազմակերպիչը նկատում է, պացիենտների դիմելիությունը եղել է, կա ու մնալու է Երևանում ավելի բարձր, քան մարզերում։ Գրիգորյանի դիտարկմամբ երևանյան հիվանդանոցները տեխնոլոգիապես ավելի զարգացած են։ Նրանց գերակշիռ մասը մեծ ներդրումներ կատարած վերջին սերնդի ախտորոշիչ տեխնոլոգիաներով հագեցած մասնավոր բկներ են։ Բուժառուները այդ իսկ պատճառով էլ նախընտրում են մայրաքաղաքում բուժումը։ Հիմնականում մարդիկ մարզերում բուժօգնություն էին ստանում, որովհետև ծախսային առումով այնտեղ ավելի մատչելի էր։ Հիմա այստեղ երբ որ այդ ծախսային հոդվածը վերանում է եւ մարդուն տարբերություն չկա, որտեղ ինքը բուժում ստանա, բնականաբար ինքը ուզում է ավելի մեծ տեխնոլոգիապես զարգացած հիվանդանոցում ստանա այդ բուժօգնությունը։ Այնինչ մարզային բկներից հակառակ պնդումն են անում։ Հարցին թե արդյոք առողջապահական համընդհանուր ապահովագրության ներդրումից հետո չի նվազել բուժառուների քանակը մարզերում, ստացանք հետևյալ արձագանքը։ Պացիենտների թիվը ավելացել է։ Գրիգորյանի խոսքով բուժօգնություն ստանալու համար բուժառուն գտնում է մասնագիտական ավելի լայն շրջանակ ունեցող հիվանդանոցներ։ Դրանից բացի, Երևանի բուժկենտրոնների աշխատակիցները ավելի հաճախ են կարողանում գնալ վերապատրաստման, ավելի հաճախ են հանդես գալիս արտասահմանյան փորձի ներդրման օրինակներով, եւ եթե ապահովագրությունը տարբերություն չի դնում, թե մարդը որտեղ պետք է բուժօգնություն ստանա, ապա բնական է, որ մարզերում հիվանդանոցները սկսելու են ավելի քիչ ծանրաբեռնվել։ Հետևաբար նրանց ֆինանսավորումը եւս նվազելու է։ Առողջապահության ոլորտի փորձագետների դիտարկմամբ առողջապահական ծրագրերից, այդ թվում ապահովագրությունից, մարզերում մարդիկ ավելի քիչ են տեղեկացված։ Դրա պատճառով էլ շատ հաճախ կարող են չօգտվել իրենց իրավունքից։